Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լինթրեյսին Լեռնային Ղարաբաղի հակամարտության ազդեցության եւ հրադադարի պայմանավորվածության վերաբերյալ քննարկում է ունեցել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների Լեռնային Ղարաբաղի տեղահանված անձանց եւ հումանիտար օգրության ցուցաբերման մեջ ներգրավված հայաստանյան շրջանակների հետ։ Ըստ դեսպանության հաղորդագրության Լինթրեյսին կարևորել է մասնակիցների բաց եւ շիտակ գնահատականներն իրավիճակի վերաբերյալ եւ ընդգծել, որ հակամարտությունը տևական ու կայուն քաղաքական լուծում գտնելու հարցում Միացյալ Նահանգները պատրաստ է շարունակել իր ջանքերը ԵԱՀԿ Մինսկի խմբի ներքո։ Նոյեմբերի 14-ից մինչ օրս ավելի քան 26,000 փախստականներ են Սաստանցի խաղաղապահների ուղեկցությամբ վերադարձել Լեռնային Ղարաբաղ։ Այս մասին հաղորդել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։